Քննարկում ենք զեկուցվող հարցերի փաթեթը, հարցամար 4, Հայաստանի Հանրապետության վերաքննիչ վարչական դատարանի և մի շարք այլ դատարանների դատավորների թվակազմը ավելացնելու վերաբերյալ առաջարկության համաձայնություն տալու մասին հարցը զեկուցող արտադատության նախարարի պաշտոնակատար Ռուստամ Բադասյան, խնդրեմ պարոն Բադասյան։ Շնորհակալություն, հարգելի պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, այս նախագծերի փաթեթով ապահովում ենք մեր քաղաքացիների և իրավաբանական անձանց համար ողջամիտ ժամկետում գործի քննության իրավունքի իրացման հետ կապված խնդիրների հաղթահարումը։ Մի քանի վիճակագրական տվյալ ներկայացնեմ։ Վերաքննիչ քաղաքացիական դատարանում ներկայումս գործում է 5 դատական կազմ, ընդհանուր 15 դատավորի թվակազմով, և 19 թվականի ընթացքում քննվել է 7168 գործ, իսկ 20 թվականի ընթացքում 7207 գործ։ Վերաքննիչ վարչական դատարանում 3 կազմ է գործում 9 դատավորի թվակազմով և դատարանի նախագահի, 19 թվականին քննվել է 6785 գործ, 20 թվականի ընթացքում քննվել է 6317 գործ, և սնանկության դատարանում գործում է 12 դատավորի թվակազմով, 19 թվականի վիճակագրական տվյալների ուսումնասիրությունը վկայում է, որ այս դատարանի յուրաքանչյուր դատավորի ծանրաբեռնվածությունը 19 թվականին միջինում կազմել է 765 սնանկության գործ և ավարտվել է 153 սնանկության գործ։ Նաև ՍՊԺ-ի տվյալները արդարադատության արդյունավետության եվրոպական հանձնաժողովի 10-ից 18 թվականների ընթացքում 100,000 բնակչին Հայաստանում հաստում է միայն 8 դատավոր, մինչդեռ միջինում ընդունելի չափանիշը կազմում է 17.7 դատավոր, և օրինակ Լատվիայում այդ թիվը 29.1 դատավոր է, Լիտվայում 27.1, Էստոնիայում 17.7, և այս նախագծերով մենք առաջարկում ենք վերաքննիչ քաղաքացիական դատարանում ավելացնել 1 կազմ 3 դատավոր, վարչական վերաքննիչ դատարանում կրկին 1 կազմ 3 դատավոր, և սնանկության դատարանում 4 դատավոր ենք ավելացնում։ Նշեմ նաև, որ բյուջետային ֆինանսավորմամբ նախատեսված է ևս 6 հաստիքի ավելացում առաջիացյալի դատարանում քաղաքացիական գործեր քննող դատավորների համար, և բարձրագույն դատական խորհրդը հիմա աշխատանքային պայմանների ապահովման խնդրով է զբաղվում, և նաև 2 փաթեթ ունենք, որը սահմանադրական դատարանում է գտնվում, միջդատական վարույթի նկատմամբ դատական վերահսկողության առնչվող և հակակոռուպցիոն, այդ 2 նախագծերով 38 հաստիկ ևս նախատեսվում էր ավելացնել, ինչը քրեական գործեր քննող դատավորների համարեական բեռնաթափում կլիներ, և ընդհանուր առմամբ նշեմ, որ 3 տարիների ընթացքում հաշվի առնելով նաև սնանկության դատարանի 8 դատավորի թվակազմի ավելացումը 20 թվականին, դատական համակարգում մենք 62 հաստիկ ենք ավելացնում, նաև սահմանադրական դատարանում, եթե փաթեթների իհարկե հաջողությամբ պսակվեն գործերը կառավարության համար, այդ թվակազմը ավելացնելով 62 հաստիկ ենք ավելացնում, ինչ ընդհանուր առմամբ 25.4%-ով դատավորների թվակազմը դատական համակարգում ավելացնում է այս գործիքակազմի միջոցով, թե նոր դատարանների կազմավորումն է նախատեսվում նոր ընթացակարգերով, ինչը հանրային վստահությունը կբարձրացնի դատական համակարգի նկատմամբ, և էլեկտրոնային արդարադատության գործիքակազմի հետ միասին էական բեռնաթափում ենք դատական համակարգը։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, հարցեր։ Չկան հարցեր, ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը։ Դեմ չկա, որոշումն ընդունված է։ Քննարկում ենք հարցամար 11-ը Հայաստանի Հանրապետությունից մի շարք